Հանրապետական կուսակցությունը տապալել է կառավարումը բոլոր ոլորտներում։ Կոնգրեսը ՀՀԿ դաշինքի ներկայացուցիչը ամենախիստ գնահատականն է հնչեցնում։ Հանցագործներ, որի պատճառով ուղղակիորեն Հայաստանը սպառվում է, Հայաստանը վերջանում է, Հայաստանի բնակչությունը մասսայաբար լքում է սեփական հայրենիքը։ Հանրապետականը լավ գիտի իր նկատմամբ ժողովրդի բացասական վերաբերմունքի մասին։ Այդ է պատճառը, ըստ Արամ Մանուկյանի, որ ՀՀԿ-ն անցել է բռնաճնշումների, վարչական ռեսուրսների կիրառմամբ։ Շարքային քաղաքացում տերրորի են ենթարկում։ Երեք տեսնեք, թե Գյումրիում ինչքան մարդ էին ստիպողաբար բերել հրապարակ։ Հանրապետականի թիրախում հայտնվել են պետական աշխատավարձ ստացողները, կրթական հաստատությունների սոցիալական ոլորտի աշխատակիցներ։ Այս փաստը ևս մեկ անգամ ապացուցվեց վերջերս, երբ Իրազե քաղաքացիների միավորումը հրապարակեց քաղաքացիներ հավաքագրող տնօրենների մասնակցությամբ 114 ձայնագրություն։ Հանցագործություն է, որ դպրոցի տնօրենը դպրոցում, հանրակրթությունում զբաղվում է կուսակցական գործունեությամբ։ Եվ հիմա արդեն ակնհայտ մասսայական տեղի է ունենում այդ հանցագործության տարածումը։ Այս պետությունը, իշխանությունը կիրառում է վարչական լծակ իր կուսակցական տնօրեններով ճնշելու դպրոցի ուսուցիչներին և նաև աշակերտների միջոցով ծնողներին։ Հանրապետական կուսակցությունն այս չարաշահումների համար պետք է հեռացվի ընտրական գործընթացից, համոզված են ընդդիմադիրները։ Այդ հարցով Օհանյան Ռաֆի Օսկանյան դաշինքն է դիմել ԿՀ, սակայն կա վտանգ, որ ամբողջովին իշխանությունից կախված իրավապահ համակարգը չի գործի օրենքի շրջանակում։ Ոչ անվտանգության ծառայությունները, ոչ ոստիկանությունը չի պատրաստ նրանով զբաղվում, իրենք ուրիշ հրահանգներ են կատարում։ Իրենց գլխավոր հրահանգը ընդդիմությանը հետապնդելն է, ընդդիմության վրա ինչ-որ գործեր սարքելն է, ոնց որ Սամվել Բաբայանի վրա սարքեցին, ընդդիմության վրա կրակողներին պաշտպանելն է, ոնց որ ջրառարտում հա եղավ։ Օրո դաշինքի անդամը քաղաքացիներին կոչ է անում իրենց միջոցներով հավաքել ընտրակեղծիքների փաստեր իրավունքները սեփական միջոցներով պաշտպանելու համար։ Եթե հանրապետականն այս անգամ էլ գա, իշխանության հետևանքները լավը չեն լինելու։ Իրանք ապացուցել են, որ ոչ անվտանգության հետ կապ ունեն, ոչ առաջընթացի հետ։ Իրանց իշխանության տարիներին ամենամեծ պրոբլեմները անվտանգության հետ կապված ունեցել, ամենամեծ։ Իրանց իշխանության տարիները իրանք բերին հասցրեցին պատերազմի, այնքան թուլացին երկիր իրենց թալանով, իրենց օֆշորներ տարած միլիարդները, որ պիտի զենքի վրա գնար, բանակի վրա գնար, մարդկանց տնտեսությունը զարգացնելու վրա գնար, որ բյուջե փող մտնելու աղբյուր լիներ, իրենք այդ ամենը ցամաքացրեցին, չորացրեցին ու հիմա ասում են անվտանգություն։ Իրանք առաջին անվտանգությունը Հայաստանի կլինի, որ իրենց բոլորը միասին սուսփուս գոնե թողնեն հեռանան, հանգիստ իշխանությունը հանձնեն անցնցում։ Միայն այս պարագայում Հայաստանը կունենա ներգաղթի ցուցանիշներ, տնտեսությունը կձերբազատվի մենաշնորներից, իսկ դատարաններն արդար վճիռ ներկայացնելու հնարավորություն կստանան։